Այսօր այս պահ Գուրգեն Մարգարյանի 34-րդ տարելիցն էր։ Նրա ծննդյան արթիվ Եռաբլուրում երթերկաց մակետը, որին մասնակցում է նաև ժառանգություն ուսակցության նախագահ Րաֆֆի Հովհաննիսյանը, ով նորերքում իր ծրույցում ասաց. Գուրգեն Մարգարյանի տարեդարձը շնորհավոր լինի, բայց ասում եմ սրտի մեծ կսկիծով, որովհետև դա պետք է կարողանայինք կանխել։ Հարցի պատասխանը դուք պիտի դաք, նոր սերունդ պիտի դա այստեղ հավաքված, թե դարետարցներից, դարելիցներից, բսակադրումներից այն կողմ ինչ ենք անելու, որտեղ է եղել մեր սխալը վերջի 20 տարիների ընթացքում, վերանայել մեր բացկոմերը, գերդել ազգային քաղաքականություն, Արցախի ճանաչմամբ, ամբողջականության հարկմամբ, բայց այդ ազգային քաղաքականությունը պետք է ունենա առաջի հերթին հայ մարդու քաղաքացու զինվորի նկատմամբ դարական հարկանք, իր արժանապատիվ կյանքի նկատմամբ անշահախնդիր նվիրում։ Եվ այստեղ է կարծում եմ, որ մենք պիտի այս տարիների ընթացքում և ձեր սերունդի օրերին գտնենք այդ բանաձևը, որը թույլ է տալիս, որ մենք ունենանք վերջապես ոչ թե նեոգուսակցական, այլ համապետական քաղաքականություն, որը հիմնված է ազգային շահի վրա, որը այլևս խաղի մեջ չի մտնում այն հակարագորդների, թշնամիների, օտար պետությունների հետ, որոնք հարվածում են մեր շահերին, որոնք օրը ցերեկով սպանում են մեր զինվորներին և քաղաքացիներին։ Ես կարծում եմ, որ այս նոր սերունդի Հայաստանը պետք է լինի իրավունքի վրա հիմնված Հայաստան, և այդ իրավունքը վերաբերում մեր ազգային շահերին, մեր իրավունքներին և նաև հայ մարդու, հայ քաղաքացու դարական արժանապատվության։ Այդ բանաձևը, այդ հարցի պատասխանը ձեր սերունդը պիտի գտնի, որպեսզի այսպիսի դարետարձն են, որքանը ողջունելի, այլևս բացարենք։ Գուրգեն Մարգարյանի դարետարձը շնորհավոր լինի, բայց դա ասում եմ սրտի մեծ կսկիծով, որովհետև դա պիտի կարողանայինք կանխել, և հիմա, եթե չենք կարող կանխել, պիտի կոնե բաջել, այդ բաջել ոչ թե ասո փոխարեն, այդ բաջել ունենալով իրավական, ժողովրդավարական և ազգային պետություն։